Դուք այսօր եւս այցելել եք Սումգայիթի ջարդերին նվիրված հուշահամալիր, ինչ կասեք այսօրվա մասին, ձեր հիշողությունների մասին, օրինակ ինչպես եք հիշում ձեր ժամանակներում, ինչպես լսեցիք այդ դեպքերի մասին եւ ինչ արձագանք տվեցիք։ Ուրեմն Ծիծեռնակաբերդը այս համալիրը իմ սրտի մեջ է, որովհետեւ իմ ծնողները 15 թվականի ջարդերի զոհ են եւ ես շատ հաճախ ենք գալիս այստեղ եւ ինչ որ եղավ Սումգայիթում մեզ համար նույնն էր ինչ որ 15 թվականին եղավ Թուրքիայում եւ Սումգայիթյան դեպքերի օրերը անկեղծ ասած ամբողջ ընտանիքով փորձում էինք հասնել, օգնել, ինչով կարող էինք Երևան եկած սումգայիցիներին։ Եվ այդ վայրագությունների մասին ես չեմ ուզում խոսել, որտեղ այնքան գիտեմ ջարդերի ժամանակ, այնքան կադրեր ենք տեսել, հարազատներիս, ծնողներիս պատմածները, այնպես որ պատահական չի այստեղ իմ գալը։ Ես ամբողջ էությամբ գիտեմ, որ թուրքը երբեք չի կարող մարդ դառնալ։ Բայց նայեք, այսօր փորձում են խաղաղության գնալ ձեր նշած նույն թուրքերի հետ, ինչպես եք դուք այդ պահով գնահատում իշխանությունների քայլերը եւ ինչ եք կարծում, հնարավոր է, որ այդ նշված թուրքը փոխված լինի հիմա։ Թուրքը երբեք չի փոխվելու եւ այդ խաղաղությունը ծամոն են սարքել գցել են մեր իշխանությունները իրենց բերանը ժողովրդին խաբելու եւ իրենց գոյությունը երկարատև դարձնելու համար։ Իսկան մի բան։ Եվ ինչ խաղաղություն։ Ինչ խաղաղություն, երբ կարող են նույն կողքի ապրել հայը եւ թուրք ընտանիքը, հետո այդ թուրքը մորթի հային։ Հնարավոր չի եւ միայն հայերը չեն, որ ասում են, որ թուրքերը վայրենի են։ Հյուգոն շատ մի հատ բնորոշ խոսք ունի, ասում է այստեղով թուրքն է անցել։ Այսինքն որտեղից անցնում է թուրքը, ավերում է, սպանում է, թալանում է, մորթում է։ Սա է։ Իսկ ինչ եք կարծում, ինչ քայլեր պետք է ձեռնարկվի, որ նման աղետները կանխվեն։ Նման աղետները կանխելու համար նախ առաջերտին պիտի մեր երկիրը հզոր լինի, որտե ողորմություն խնդրենք, խաղաղություն խնդրենք, այլ մենք ասենք, որ գիտեք, մենք ունենք արժանապատվություն։ Ինչ է նշանակում, այսօր դպրոցներում հանում են արցախյան հերոսների նկարները, չեն ուզում, որ մեր սերունդը ճանաչի իր պատմությունը, իմանա ինչպես վարվի թուրքի հետ։ Թող ինքը գնա Ալիևի հետ ախպերություն անի մենակը իր ընտանիքով եւ մեզ հանգիստ թողնի։ Մեզ պետք չի իր ողորմելի խաղաղություն կոչվածը։ Թուրքը զինվում է, ինքը խաղաղության լոլոներ է կարդում մեր ազգի գլխին։